Անուհանյան, այսօր մարտի 1-ն է, եւ դուք 2008 թվականի մարտի 1-ին ԳՇՊ-ն էիք, վերջերս Սերժ Սարգսյան օրինակ դատարանի արչեվ տեղ ունեցած ճեպազրույցի ընթացքում ասաց, որ մարտի 1-ին իրավապահ համակարգը ճիշտ տեղին եւ ժամանակին է կրակել։ Դուք եւս այդ կարծիքին եք, դուք բարձր պաշտոն եք զբաղեցրել զինված ուժերում, շնորհակալ եմ։ Մարտի 1-ը կարծում եմ, որ ներքաղաքական իրադարձություններում հակասությունների եւ նաեւ կազմակերպված բախումների արդյունքն է։ Այդ կազմակերպված բախումների շրջանակներում կան դատապարտված մարդիկ, այնպիսի մարդիկ, որոնք որ ստույգ տեղեկություններ ունեն, այնպիսին ինչպիսին օրինակ Նիկոլ Փաշինյանն է, որը որ գտնվել է այդ իրադարձությունների կիզակետում, եւ որքան որ ես տեղյակ եմ, որովհետեւ նաև ուրեմն արտակարգ դրություն հայտարարելուց հետո, ինչպես գիտեք, ներքին գործերի ստորաբաժանումների հետ միասին Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրականացրել են կարևոր օբյեկտների պահպանություն, որովհետև այդպիսի իրավիճակներում կարևոր օբյեկտները անցնում են պահպանության, եւ եթե բանը ուրեմն զորքերի քանակությունը չի հերիքում, ապա նաև օգտագործում են զինված ուժերի։ Այդ ժամանակահատվածում կարծում եմ, որ տարբեր այդ զարգացումների ընթացքում կոչեր են եղել զինվեք, հակադարձեք ներքին գործերի ստորաբաժանումներին։ Ես որպես գլխավոր շտաբպետ այդ օրերին ամեն օր տեղեկություն էի ստանում ազգային անվտանգության ծառայությունից, որ հնարավոր է լինեն բախումներ, հնարավոր է նաև հարձակումներ լինեն նույնիսկ զինված ուժերի զորամասերի վրա զենք հայթայթելու կապակցությամբ։ Այնպես որ ավելի լավ կլինի այդ հարցը տալ, ովքեր որ այդ իրադարձությունները հենց կիզակետում են եղել, դրա համար դատապարտվել են եւ իրենք ավելի լավ տեղեկություններ ունեն դրա մասին։ Պարոն Հայան, ճիշտ ասած, բազմաթիվ դատապարտվողներ հետո մի հետ վճիռներով արթարացվեցին, բայց եւ նաեւ պարզ դարձավ, որ փամփուշներ են փոխվել, իրավապաններնը փամփուշներ են փոխել, ապացույցներ են պարտակել եւ այլն, բայց դա չի հարցը, ես ուզում եմ հասկանալ, իրավապանների գործողությունները ճիշտ տեղին եւ ժամանակին են արվել, այդ կրակոցները ճիշտ տեղին ու ժամանակին են արվել։ Տեսեք, ես իրավապահների գտնվելու վայրերում չեմ գտնվել եւ իրավապահների համար այն ժամանակ պատասխանատու չեմ եղել եւ այսօր էլ պատասխանատու չեմ։ Իմ տեղեկություններով իրավապահները գործել են արտակարգ դրության ռեժիմի շրջանակներում եւ այն բախումները, որոնք որ տեղի են ունեցել, այդ բախումները կազմակերպված են եղել եւ նաեւ որոշակի հրահրման միտում են ունեցել համապատասխան անձանց կողմից։ Կիրակոսյան Նարեկ, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Օհանյան, միջև իմ հիմնական հարց տալը մեկ ճշտում, դուք ասեցիք, քանի որ ոստիկանական ուժերը չեն բավարարում, զորքն է ներգրավում, այս դեպքում այսինքն ավելի լավ չէ իշխանությունը այդ պահին հրաժարական տար, քան ցուցարարների արչև, ցուցարարների դեմ զինված ուժերին բերեր, տանկեր բերեր։ Ուրեմն զինված ուժերը իրականացրել են գործողություններ ոչ թե ցուցարարների դեմ, ցուցարարների դեմ ամիջապես գործել են ներքին գործերի ստորաբաժանները։ Զինված ուժերը իրականացրել են Հայաստանի Հանրապետության կարևոր օբյեկտների պաշտպանություն, այն օբյեկտները, որոնք որ ապահովում են մեր պետության կառավարումը, մեր պետության անվտանգությունը, մեր պետության ամբողջ կապ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի շարժման համար կարևորագույն օրինակ նշանակություն ունեցող կամուրջներ եւ այլն։